Սիրելի հայրենակիցներ, տեսեք, այս պրոցեսներին զուգահեռ շարունակվում են հայ-թուրքական բանակցությունները։ Օրեր առաջ Հայաստանի և Թուրքիայի ներկայացուցիչները կրկին հանդիպել են, կրկին խոսել են հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման մասին, և հերթական անգամ յուրաքանչյուր հանդիպումից հետո տարածում են հայտարարություն, որ հայ-թուրքական հարաբերությունները կարգավորվելու են առանց նախապայմանի։ Ասում են գող, սրտները դող, ամեն անգամ դա հայտարարում են մեր ժողովրդին կրկին մոլորեցնելու համար։ Հստակ է, հայ-թուրքական հարաբերությունների մեջ կան ձևակերպված պահանջներ։ Թուրքական պահանջների մեկ մասը արդեն իրականություն են փորձում դարձնել և իրավական հիմք տալ։ Սա արցախյան ճակատում զիջումներն է։ Սեղանին դրված են մյուս երկու հստակ պահանջները։ Առաջին, որ Հայաստանը ճանաչի Թուրքիայի ներկայիս սահմանները, և երկրորդ, հրաժարվի ցեղասպանության ճանաչման գործընթացից։ Ակնհայտ է, որ այս հանդիպումների ընթացքում քննարկում են այդ հարցը հակառակ պարագայում։ Արա ի՞նչ է անընդհատ խոսում, ինչի մասին եք խոսում։ Եթե խոսքը բուն հարաբերություններ հաստատելու մասին է, դա ընդամենը մեկ հանդիպման կարելի էր կարգավորել։ Հաստատում ենք դիվանագիտական հարաբերություններ, բացում ենք սահմանները, բայց դա չեն քննարկում։ Քննարկում են հստակ նախապայմաններ, և այս իշխանությունը ակնհայտ է, որ ընդունել է այդ պայմանները, և գնում են նոր զիջումների։ Տեսեք, պատերազմի ընթացքում, որպեսզի ավելի պարզ լինի ինչպես և ինչ չափերի են մոլորեցնում մեր հասարակությանը, 20 հոկտեմբերի 2-ին մերձավոր արևելքից ներմուծված ահաբեկիչները կռվում են Ադրբեջանի կողմից Թուրքիայի հողան ներքո։ Սա ասել է Նիկոլ Փաշինյանը։ Ասել է նաև, Թուրքիան վերադարձել է հարավային Կովկաս շարունակելու հայոց ցեղասպանությունը։ Սա ինքն է ասել, ես չեմ ասում, մենք միշտ ենք դրա մասին ասել։ Բայց ընդամենը 4 օր առաջ այդ դավաճանը մեծ ոգևորությամբ շնորհավորում է Էրդողանին Կուրբան Բայրամի արթիվ։ Սիրելի հայրենակիցներ, երկիրը ծախելու, դավաճանելու այս ամեն պրոցեսը հիմնավորում են հետևյալ կերպ։ Ժողովուրդ ջան, պարտվել ենք, սա է իրականությունը, իրատես պետք է լինենք, պետք է ընդունենք թուրքերի պահանջները, որ հետո չկոտորվենք։ Սիրելի հայրենակիցներ, մենք կոտորվելու ենք, քանի դեռ այս անինքնասեր, անարժանապատիվ դավաճան իշխանությունը գոյություն ունի։